Տեսեք, ես մի սարսափելի բան եմ նկատում, էլի։ Հիմա ով է այսօր խոսում ժողովրդի անունից եւ միշտ է խոսել ժողովրդի անունից։ Նիկոլ Փաշինյանը, այսօր ժողովրդի անունից խոսում են Էդգարն ու Նարեկ Մալյանը, հիմա էլ դուք եք խոսում ժողովրդի անունից։ Ես ուղղակի տանել չեմ կարողանում այն մարդկանց, ովքեր խոսում են ամբողջ ժողովրդի անունից։ Դա իլյուզիա է, ֆիկցիա է, ձեր փոքր որ կիսադարած հրապարակները ոչ ընդդիմության հրավիրած հավաքներին եղել է ավելի շատ մարդ, քան Նիկոլ Փաշինյանի հանրահավաքներին։ Այո։ Փոխվեցայ, որ Սրբազանը իրավական խոչընդոտներում է։ Չէ, դա շատ վաղուց էր։ Այսինքն, երբ որ Հարությունյանը ասում էր, որ Բագրատ Սրբազանն է վարչապետի թեկնածու, ըստ էության գիտենալով, որ կա իրավական խնդիր, միևնույն է Հարությունյանը դա էր մատուցում։ Գիտեք, ի վերջո հանրության մեծամասնությունն է որոշում։ Ես շատ վստահ չեմ, որ 2018 թվականին, եթե հանրությունը այդքան համախմբված կամ խաբված չլիներ, Նիկոլ Փաշինյանը կարող էր դառնալ վարչապետ։ Այդ մասին չխոսենք հազար ուրիշ։ Բայց ինչու եք բոլորդ միասին խոսում։ Համեցեք։ Մենք տեսանք լեցրեցին հրապարակ, հանրապետության հրապարակը ամբողջովին լիվն է։ Ի՞նչն է պատկանում այդ մասային դեպքին հավաքել հրապարակում ու ճշում գործել։ Դե հիմա ես ասացի, 3 խոշոր շարժումներ են եղել, այդ 3 խոշոր շարժումների մեջ ամենամեծ դերակատարություն ունեցել է Հայաստան դաշինքը։ Հիմա մեզ ասել են, որ կա ծրագիր մինչև 26 թվական, այդ ծրագիրը կլինի, քննարկենք եւ կմասնակցենք։ Ով է ասում հիմքեր չկան։ Մեր խմբակցության հայտարարության մեջ հստակ գրված է առաջիկ արդեն պարբերությունում, որ Նիկոլ Փաշինյանին անվստահություն impeachment հայտնելու իրավական, քաղաքական, ծանրակշիռ հիմքերը առկա են։ Նախադրյալները ասում են ժողովուրդը, բայց այդ ժողովուրդը գուցե հավաքվում է, սպասում է ձեր պատասխանին, որ հավաքվերապարակում ու քաղաքականներին չնշի։ Դրա համար էլ ասում ենք, երբ որ կլինի 36 ստորագրություն, մենք մեր ստորագրությունները կմիացնենք, կդառնա 36 ստորագրություն եւ կտեսնենք։ Ինչու եք սպասում, որ եթե Ղազարյանն ու Նարեկ Մալյանը դառնան, գուցե Հայաստան դաշինքը դառնի, ջան գործադրի։ Նորից պիտի կրկնեմ իմ ամբողջ գրավոր խոսքը։ Նորից կարդացեք, հետևություններ կանեք։ Նախ սովորեք, կա գուցե բառ եւ կա միգուցե բառ։ Գրափարում գուցե նշանակում է հնարավոր է լինի, միգուցե նշանակում է հնարավոր չէ չլինի։ Սա ինձ թող խնդրում եմ ճիշտ օգտագործեք, սա իբրև խորհուրդ ձեզ բանասերի կողմից։ Կա այստեղ մի խնդիր։ Այս իշխանության բնույթը, տեսակը, իմ խոսքի մեջ ես էլ ասացի, չէ, ինչպիսի իշխանություն մենք ունենք։ Գիտեք փողոցային շարժման ճնշման բոլոր դեպքերը, գիտեք բոլոր ուժային կառույցների ենթակայությունը ստրկական մեկ մարդու։ Ինչու հնարավոր եղավ 18 թվականին ժողովրդային ավելի սրբազան շարժումից փոքր ճնշման դեպքում իշխանափոխություն, որովհետև իշխանությունը պատրաստ չէր գնալ այնպիսի քայլերի, ինչպիսին պատրաստ է իշխանությունը պահելու համար այս իշխանությունը։ Սրանց հեռացնելու համար շատ ավելի մեծ ճնշում եւ շատ ավելի մեծ շարժում է անհրաժեշտ։ Ոչ, այսօր հերթական ընտրությունների մասին որևէ խոսք չկա, արտահայտ ընտրություններ կլինեն թե չէ շատ բարդ է ասելը, բայց այսօր մեր ամբողջ աշխատանքը 3 տարբերակներին պատրաստվելն է եւ մենք փորձում ենք դա անել։ Իսկ որ ասում եք ծրագրի մասին է խոսել, նկատի ունեք Սերժ Սարգսյանի հայտարարությունը։
Ես բառացի ասացի, երրորդ նախագահը վերջերս ասել է, որ մինչև 26 թվականը ծրագիր կա։ Բան արդեն մի տեխնիկական հարց է, էլի պատմում եմ երբ ընդհանրապես քննարկումներ ունենք, այս մասին խոսում եք, թե միայն հանրային։ Մենք ընկերներ ենք, մենք շատ ջերմ հանդիպում ենք, կարծեմ կարդացել եք պարոն Աշոտյանի վերջին հանդիպումը, որ ես պարբերաբար այցելում եմ նրան զրուցում Այս ենք։ թեման ինչու իրար հետ չեք քննարկում, Իսկ գիտեք, որ չենք քննարկում։ Ձեր ներկայությամբ չենք քննարկում։ Բան արդեն մի հատ վարչապետի տեխնացուի մասին, երկրորդ եք հանդիպում խոսում։ Դուք նորից չեք լսել իմ խոսքը։ Երբ որ ես ասում եմ, դուք չեք լսում իմ խոսքը։ Ես հատուկ պատրաստվել եմ, 2 օր աշխատել եմ ձեր համար, որ լսեք, չեք լսում։ Ես ասում եմ, եթե նպատակը միասնական տեխնացու առաջադրելն է, ուրեմն այդտեղից սկսել, այդ քննարկումները սկսել։ Առաջարկում է պատիվոնում։ Պատրաստ եք հանդիպել։ Եթե պատիվոնում ես առաջարկի միասնական տեխնացուի հարց քննարկել, ոչ թե ձեր բերանով։ Մամիջանում երեք ասում։ Տեխնացուից հարցը առաջադրել անգամ եթե Հայաստան խմբակցությունը Հայաստան խմբակցությունը կմիանա ցանկացած տեխնացուի առաջադրման դեպքում։